Ամենաիմաստուն մարդ, ում ես հանդիպել եմ, թողել է դպրոցը 3-րդ դասարանից։ Ամենաիմաստուն եւ դպրոցից դուրս է եկել։ Ահա այսպիսի պարադոքս։ Պատկերացրեք, այն մարդը, ով հեռացել է տարրական դպրոցից, ինձ սովորեցրեց համատեղ գիտելիքն ու իմաստությունը։ Դա իմ հայրն էր։ Նա հասարակ խոհարար էր։ Ամենախելացի մարդը, ում ես երբևէ հանդիպել եմ։ Սովորական խոհարար էր։ Նա հեռացավ դպրոցից 3-րդ դասարանից, որպեսզի օգներ իր հորը իրենց ֆերմայում։ Բայց այն փաստը, որ նա դուրս է եկել դպրոցից, դեռ չի նշանակում, որ նա դադարել է սովորել։ Մարկ Տվենը մի անգամ ասել է. «Ես երբեք թույլ չեմ տվել, որպեսզի դպրոցը միջամտի իմ կրթության մեջ։ Իմ հայրը ինքն իրեն է սովորել կարդալ եւ գրել։ Չնայած ռասայական անհավասարության օրենքին, որը ընդունվեց քաղաքացիական պատերազմի վերջին փուլում, հայրս որոշեց չփախչել բոլորի հետ, այլ որոշեց մնալ եւ դառնալ մարդ, ոչ թե սևամորթ կամ սպիտակամորթ, այլ մարդ։ Նա վերցրեց եւ մարտահրավեր նետեց ինքն իրեն, որ ամեն օր կլինի ավելի լավը, քան 3 էր, որքանով որ դա հնարավոր է։ Ես ունեմ 3 դիպլոմ, իսկ իմ եղբայրը դատավոր է, եւ մենք մեր ընտանիքում ամենախելացիները չենք, որովհետեւ մեր հայրը իմաստուն է, իսկ դա ավելի կարեւոր է։ Մարդ, ով հեռացել է դպրոցից, մեջբերում էր մեզ Միքելանջելոին, որն էլ ասել է. «Տղաներ, վախենալու չէ, երբ բարձր նպատակ եք դնում եւ չեք հասնում դրան։ Սարսափելի է, երբ դուք նպատակ եք դնում ցածրին եւ հասնում նրան»։ Իսկ իմ մայրը մեջբերում էր Հենրի Ֆորդին. «Եթե դուք կարծում եք, որ ունակ եք ինչ-որ բանի, դուք իրավացի եք։ Եթե կարծում եք, որ ձեզ մոտ չի ստացվի, դուք եւս իրավացի եք»։ Եվ այսպիսի պարզ դասերով մենք սովորել ենք այն հայրիկիցս, որ ուներ 3 դասարանի կրթություն։ Պարզապես պարզ դասերով։ Ավելի լավ է գալ 1 ժամ շուտ, քան 1 րոպե ուշացած։ Մենք երբեք չգիտենք, թե մեր տան մեջ ժամը քանիսն է, քանի որ ժամացույցը միշտ շտապում էր։ Մայրս պատմում էր, որ 30 տարվա ընթացքում հայրը տնից հեռացել է առավոտյան 3:45։ Մի անգամ նա հարցրեց հորս. «Ինչու ես դու ամեն առավոտ դա անում»։ Եվ նա պատասխանեց. «Եթե ես ինձ թույլ տամ բաց թողնել թեկուզ 1 օր, եւ իմ որդիներից մեկը կտեսնի դա, ապա այս 1 քայլով ես կջնջեմ այն ամենը, ինչը սովորեցրել եմ նրանց»։ Արիստոտելը ասել է. «Մենք այն ենք, ինչ անում ենք օրորի»։ Հետևաբար, կատարելությունը պետք է լինի ձեր սովորությունը, այլ ոչ թե 1 անգամյա գործողություն։ Այնպես որ երբեք մի մոռացեք շարունակական ինքնազարգացման մասին, եւ որքան էլ որ դուք ուժեղ լինեք, մի մոռացեք լինել միշտ բարի։ Երբեք հուսախաբ չանեք ձեր մայրիկին։ Եթե մայրիկը երջանիկ չէ, ընտանիքում ոչ ոք երջանիկ չէ։ Եթե հայրիկը երջանիկ չէ, բոլորի համար միևնույն է, դե հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Հաջորդ դաս հենց այդ հասարակ խոհարարից։ Որդիս, համոզվիր նրանում, որ քո արժանինքները ավելին են, քան քո եսը, որովհետև քո եսի օգնությամբ դու փորձում ես արդարացնել քո հիմարությունները։ Դուք հավանաբար ունեք այդպիսի ընկեր, այդպես չէ՞։ Լավ, ես մեկ անգամ եւս դա կասեմ։ Եսի օգնությամբ մարդիկ փորձում են արդարացնել իրենց հիմարությունները։ Եսը դա հիմար մարդու բեռն է։ Ջոն Վուդենը մարզում էր իր բասկետբոլի թիմին Լոս Անջելեսի Կալիֆոռնիայի համալսարանում, բայց նրա հիմնական հմտությունն էր տալ մարդկանց դրական ազդեցություն։ Լինելով առավոտից մինչև երեկո զբաղված, նախապատրաստվելով առաջնությանը, կռահեք, թե նա ինչ արեց շաբաթվա կեսին։ Նա մտավ խորդանոց, վերցրեց պոլիփայտը եւ լվաց իր մարզասրահի հատակը։ Դուք ուզում եք ազդեցություն թողնել։ Սկսեք ձեզանից։ Ամեն օր լվացեք ձեր հատակը, այդպես է մեծանում ձեր ազդեցությունը։ Պարզապես օրինակ ցույց տալով եւ ամբողջությամբ տրվելով աշխատանքին, դուք կարող եք ազդել մարդկանց վրա։ Նախավերջին դասը հայրիկիս կողմից. «Որդիս, եթե դու սկսել ես գործը, ապա այն ավարտին հասցրու։ Ինձ հաճախ ասում էին, որ գլխից վերև չես ցատկի։ Ես միշտ ծաղրի առարկա էի այն պատճառով, որ չէի ցանկանում լինել մյուսների նման։ Բայց ես ուզում ձեզ ասել ահա թե ինչ։ Քիչը պարզապես լսել այս բառերը, պետք է ապրել դրանցով։ Պետք է խոսել ինքներդ քեզ հետ, ամեն օր ձգտիր աստղերին, ամեն օր դարձիր ավելի լավը։ Բավականաչափ լավ դա չի նշանակում բավականաչափ լավ, եթե կարող է լինել շատ լավ։ Եվ նույնիսկ շատ լավը դա վերջը չէ, եթե կարող է լինել երազանց։ Եվ ավարտելով կցանկանայի կիսվել իմ կյանքի մի պատմությունից, որը կապրի իմ հիշողության մեջ հավերժ։ Իմաստությունը ձեզ մոտ կգա ամենաանսպասելի աղբյուրներից, ցախողումների եւ ուժեղ ցավի միջոցով, երբ դուք կընկնեք ներքև։ Հիշեք, երբ դուք պայքարում եք, այդ փոսը կարող է լինել հիանալի ֆունդամենտ ձեր նոր կյանքը կառուցելու համար։ Ես չեմ կասկածում, որ դուք հաջողության կհասնեք։ Ես անհանգստանում եմ, որ դուք սխալներ թույլ չեք տա ժամանակ առ ժամանակ։
Մարդ, ով ընկնում եւ բարձրանում է, ընկնում եւ բարձրանում, միշտ էլ կամրապնդի իր ազդեցությունը։ Եվ որպեսզի ապացուցեմ այն ձեզ, թույլ տվեք ծանոթացնել ձեզ ինչ-որ մեկի հետ։ Վերադառնանք 70-ականներ։ Ես հանդիպեցի ամենագեղեցիկ կնոջը, ում դեռ երբևիցե չէի հանդիպել կյանքում։ Նա այնքան գեղեցիկ էր եւ խելացի, որ քոլեջի բոլոր տղաները վախենում էին մոտենալ նրան։ Իսկ ինձ մոտ խնդիր կար։ Այդ ժամանակներում աղջիկներին այդքան էլ դուր չէին գալիս սևամորթ տղամարդիկ։ Անգամ գեր տղամարդիկ ֆուտբոլ չէին կարողանում խաղալ։ Իսկ աղջիկներին դուր էին գալիս բարեկազմ հարձակվողներ։ Բայց ես կորցնելու ոչինչ չունեի եւ ինչ որ կերպ բարելիս որոշեցի մոտենալ եւ ծանոթանալ եւ իմացա, որ նրա անունը Տրինա Ուիլյամս է եւ ծագումով Կալիֆոռնիայից է։ Հաջողությունից ոգեշնչված որոշեցի շարժվեմ առաջ եւ վերցնեմ նրա հեռախոսահամարը։ Ես այդ ժամանակ քոլեջում միակ տղան էի, ում Տրինան տվել էր իր իրական հեռախոսահամարը։ Իսկ հաջորդ օրը մենք գնացինք սրճարան պաղպաղակ ուտելու։ Իմ ընկերները չէին կարողանում հավատալ։ Դա տեղի է ունեցել 40 տարի առաջ, իսկ իմ ընկերները մինչև հիմա չեն հավատում։ Հետո մենք գնացինք երկրորդ ժամադրության, երրորդին, չորրորդին։ Եվ ահա մեկ ամիս անց մենք գնացինք ծանոթանալու իմ ծնողների հետ։ Հայրս նույնպես չէր կարողանում հավատալ։ Իմ հերոսն ու ուսուցիչը, որին ես այդքան երախտապարտ եմ, ինձ մի կողմ քաշեց եւ հարցրեց. «Նա ինչ աննորմալ է»։ Եվ այդպես մենք միասին անցկացրեցինք 1 տարի, ապա 2, 3, 4, այդ ժամանակ Տրինան դարձավ քոլեջի շրջանավարտ։ Ես հեռու էի նրանից, բայց ես փորձեցի եւ ուրախ էի, որ 4-րդ փորձից վերջապես ավարտեցի քոլեջը։ Պատկերացնում եք, ես ավարտել եմ Նիքսոնի, Ֆորդի, Քարքերի եւ Ռեյգանի հետ։ Եվ այսպես եկավ ժամանակը առաջարկություն անելու։ Ես շատ էի անհանգստանում եւ որոշեցի խորհուրդ հարցնել իր ընկերուհիներից եւ նրանք սկսեցին։ Այսպես այն պետք է լինի բնության գրկում, անպայման մոմի լույսի տակ, կոնֆետներով, շամպայնով։ Սպասեք, ասացի, ես սովորական տղա եմ եւ այն ինչը ես կարող եմ ինձ թույլ տալ, դա 1 շիշ գինին է։ Պատկերացնում եք, դա այն ամենն էր, ինչ ես ունեի այն ժամանակ։ Եվ նա ասաց այո։ Ահա թե որն է ամենակարևորը։ Ես ամուսնացա ամենագեղեցիկ կնոջ հետ, որին իմ կյանքում տեսել էի, եւ հարսանիքի հենց ամենասկզբից ես լսեցի. «Գրողը տանի, ինչպես է դա հնարավոր»։ Եվ դա ասվում էր իմ բարեկամների կողմից։ Մենք ամուսնացանք եւ Տրինան ինձ պարգևեց 2 երեխաներ։ Մեր կյանքը հիանալի էր։ Մի օր Տրինայի մոտ հայտնաբերեցին ուռուցք ցախ կրծքում։ Դա կրծքագեղձի քաղցկեղ էր։ Եվ 6 տարի անց այդ ախտորոշումից հետո ես եւ իմ փոքր 2 տղաները նայում ենք մայրական դագաղին։ 2 տարվա ընթացքում սիրտս չէր բաբախում։ Եվ եթե չլիներ հայրս եւ Աստծո հանդեպ հավատը, ես այսօր այստեղ կանգնած չէի լինի։ Եթե չլինեին իմ 2 որդիները, ապա անիմաստ կլիներ ապրելու իմ կյանքը։ Ես ամբողջությամբ կոտրված էի։ Դա հենց այդ նույն փոստն էր։ Գիտեք թե ինչը օգնեց ինձ։ Այն իմաստունը, ով 3-րդ դասանից թողել է դպրոցը, հասարակ խոհարարի իմաստությունը։ Երբ մենք կանգնած էինք դագաղի կողքին, հայրս լաց էր լինում։ Ամբողջ կյանքի ընթացքում ես երբեք չեմ տեսել, որ իմ հայրը լաց լիներ, բայց այս անգամ տեսա։ Տրինան նրա համար ոչ միայն եղել է հարսնացու, նա եղել է որպես նրան աղջիկ։ Ես կանգնած էի հորս հետևում եւ նայում էի նրան վերջին անգամ։ Եւ հետո հայրս ինձ ասաց ընդամենը 3 բառ, որոնք փոխեցին իմ կյանքը։ Դա իր կյանքի վերջի դասն էր, որը նա ինձ սովորեցրեց։ Նա ասաց. «Որդիս, դու կարող ես դա։ Ես գիտեմ, որ կկանգնես։ Կարևոր չէ, թե ինչքան դժվար կլինի, բայց դու ամեն ինչ կկարողանաս կարգավորել։ Դու կարող ես դա անել չնայելով ոչինչին։ Երբեք չհանձնվես»։ Ես այնքան հստակ եմ դա հիշում, կարծես ես հիմա նրա տեղում եմ եւ ասում եմ դա ձեզ։ Նույնպես հստակ հիշում եմ Տրինայի վերջին խոսքերից մեկը։ Նա նայեց աչքերիս մեջ եւ ասաց. «Ինձ համար նշանակություն չունի, թե որքան ժամանակ եմ ապրել։ Կարևորը թե ինչպես եմ այն ապրել»։ Ես ձեզ ընդամենը 1 հարց կտամ։ Հարց, որին ես պատասխանել եմ ամբողջ կյանքում եւ ամենն հանուն այն մարդու շնորհիվ, որ 3-րդ դասանից հետո հեռացել է դպրոցից։ Ինչպես ես դու ապրում։ Ամեն Աստծո օր հարցրու ինքդ քեզ, թե ինչպես եմ ես ապրում։ Ահա թե ինչպես սովորական խոհարարը կառաջարկեր ձեզ ապրել ձեր կյանքը։ Մի դատեք ուրիշներին։ Եկեք ավելի շուտ։ Եղեք բարեհոգի։
Համոզվեք, որ դուք կանգնել եք ծառայության ուղու վրա եւ այդ ճանապարհը իսկապես ձեզ պետք է։ Իսկ եթե արդեն սկսել եք ձեր գործը, ապա ավարտին հասցրեք այն։ Այլևս ձեզ կասեր, դուք չեք կարող ինչ-որ բան սովորել ճիշտ գործելով։ Այն, թե ինչպես եք սովորում ձեր սխալների վրա, ցույց է տալիս, թե ինչպես եք անում մնացածը։ Միայն այդպես դուք իսկապես կարող եք ազդել շրջապատող մարդկանց վրա եւ աշխարհի վրա։ Դրանով իսկ դուք հարգանք կցուցաբերեք այն մարդկանց, ովքեր դաստիարակել են ձեզ, որպեսզի փոխանցեն իրենց իմաստությունը հաջորդ սերունդներին, այնպես որ զարգացեք եւ կատարելագործեք ձեր կյանքը ամեն օր ըմբռնելով իմաստություն։ Ամեն օր հարցրեք ինքներդ ձեզ, ինչ նորություն ես իմացա, ինչպես եմ ես ապրում։ Աստված օրհնի ձեզ։ Շնորհակալություն ուշադրության համար։